Մենք ինչ նպատակը միած հնար է բավարարության պայմաններով է քեստը։ Ինչի համար։ Ուրեմն ժողովրդավար ընտրված իշխանությունը ոչ մեկ ոչ մի չի կարող պարտադրել։ Կարային Ռոբերտ Քոչարյանին պարտադրեին ռուսները, կարային Սերժ Սարգսյանին պարտադրեին ռուսները, կարային ասենք չգիտեմ ամերիկացիները ինչ որ ձևով գրանտ տալու դիմաց նախկին իշխանություններին պարտադրեին։ Մեզ ոչ մեկ ոչ մի չի կարող պարտադրել, որտեղ լծակ մեր վրա չունեն։ Մեզ պետք չի, որ իրանք մեր ընտրությունները ճանաչեն, մեր գլուխը շոյեն, ասեն լավ, դուք լեգիտիմ եք, շնորհավորական ուղերձ ուղարկեն։ Մենք այլևս ժողովրդավար երկիր ենք, իսկ ժողովրդավար երկրին պարտադրել ենք, կարելի է միայն, չգիտեմ, գրավեն կամ հարձակվեն, ուրիշ ձևով քաղաքական, այսինքն մեր վրա չեն կարող ազդեցություն ունենալ, ուզում եմ իրականությունից դուրս գալ, դասնիչը չեմ լսում, գոնե